Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի, ՀԱՊԿ նախկին գլխավոր քարտուղարի Խաչատուրովի, պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանի և նախկին փոխվարչապետ Արմեն Գևորգյանի մարտի 1-ի վերաբացված գործով քննությունը շարունակվում է։ Նախորդատական նիստին դատավորը որոշել էր բերման ենթարկել Քոչարյանին, Խաչատուրովին և Օհանյանին պատճառաբանությամբ, որ նրանք ծանուցված լինելով չեն ներկայանում նիստերին։ Այս որոշումից հետո նախկին պաշտոնյաներն այսօր ներկայացել են դատարան։ Պաշտպանության նախարարությունն անհեթեթություն է որակում սոցիալական մեդիայում տարածված լուրերը, թե Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները իբր հեռանում են ջերմուկի մոտակայքում գտնվող դիրքերից։ Անհեթեթություն է, զինված ուժերը շարունակում են լիարժեք իրականացնել իրենց ծառայությունն ու պատշաճ կատարել վարտականությունները։ Պաշտպանության նախարարությունն առաջնագծի վերաբերյալ իրազեկում է հանրությանը, ուստի հորդորում ենք նմանօրինակ կեղծ և սուտ լուրեր չտարածել։ Ֆակտոր TV-ին ասել է նախարարության խոսնակ Արամ Թորոսյանը։ Դերևս այս տարվա մայիսի 8-ին Մոսկվայում Եվրասիական տնտեսական բարձրագույն խորհրդի նիստին է որոշվել հաջորդ նիստն անցկացնել Սանկտ Պետերբուրգում։ Հայտնել է արտգործնախարարության խոսնականի Բադալյանը, պատասխանելով ազատության հարցին, թե ինչու է ԵՏՄ-ում նախագահող Հայաստանը դիմել նիստը Ռուսաստանում, այլ ոչ թե Երևանում անցկացնելու համար։ Այդ մասին հայտնել էր ռուսական կողմը։ ԵՏՄ շրջանակում գործող կանոնակարգով նախատեսված չէ, որ Եվրասիական տնտեսական բարձրագույն խորհրդի նիստն անպայմանորեն անցկացվում է ԵՏՄ-ում նախագահող պետությունում։ Բարձրագույն խորհրդի նիստերի անցկացման կարգի հաջորդ հերթական նիստի անցկացման ժամկետների և վայրի մասին որոշումն ընդունվում է դրան նախորդող նիստի ընթացքում, նշել է Բադալյանը։ Ռուսաստանը Հունաստանի իշխանություններից ոչ մի հարցում չի ստացել ռուսական ռազմական արտադրանքը այլ երկրներ վերարտահանելու վերաբերյալ։ Այդ արել է Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան, մեկնաբանելով հունական լրատվամիջոցների լուրերը, թե Աթենքը պատրաստվում է C-300 համակարգերը փոխանցել Հայաստանին։ Նա հիշեցրել է ռազմատեխնիկական համագործակցության երկկողմ միջկառավարական համակարգերի պահպանման անհրաժեշտությունը, որոնք ըստ Զախարովայի միանշանակ արգելում են Հունաստանին վերարտահանել ռուսական կողմից մատակարարվող ռազմական տեխնիկան առանց Մոսկվայի համաձայնության։ Հունական լրատվամիջոցները հայտնել էին, որ Հունաստանն իր C-300 հենթարթիրային համակարգերն ու ռուսական արտադրության ևս երկու այլ զինատեսակներ, որոնք օգտագործվել են երկրի հակաօդային պաշտպանության համար, փոխանցելու է Հայաստանին։ Ուկրաինական ճգնաժամի վերաբերյալ բանակցային լուծում հնարավոր է գտնել, եթե Միացյալ Նահանգներն ու Արևմուտքն ընդունեն, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի խաղաղության առաջարկը այլ ընտրանք չունի, հայտարել է Ռուսաստանի փոխարտգործնախարար Սերգեյ Ռյաբկովը։ Ավելի վաղ Վաշինգտոն Պոստը հայտնել էր, որ Միացյալ Նահանգների մի շարք պաշտոնյաներ խոստովանում են, որ Ուկրաինային կարող են մի քանի ամսվա ընթացքում մղել Ռուսաստանի հետ բանակցությունների հակամարտությունը դադարեցնելու և տարածքային զիջումների գնալու համար։ Ընտրությունը բավական պարզ է, կամ ընդունել Պուտինի առաջարկը, կամ մնալ այնտեղ, որտեղ գտնվում են իրենց համար իրավիճակի հետագա վարդարացման հեռանկարներով, հայտարել է Ռյաբկովը։ Հունիսին Պուտինը հանդես էր եկել ուկրաինական հակամարտության խաղաղ կարգավորման նախաձեռնություններով, այն է Մոսկվան անհապաղ կդադարեցնի կրակը և բանակցությունների պատրաստակամություն կհայտնի, երբ ուկրաինական զորքը դուրս գա Ռուսաստանի կողմից գրավված տարածքից, նաև Կիևը պետք է հայտարարի ՆԱՏՕ-ին անդամակցելու իր մտադրություններից հրաժարվելու մասին։ Անօրինական միգրացիան կանխելու հարցով ԱՄՆ նորընտիր նախագահ Դոնալդ Թրամփը հեռախոսազրույց է ունեցել Մեքսիկայի նորընտիր նախագահ Կլաուդիա Շեյնբաումի հետ։ Սոցցանցերում Թրամփի գրառման համաձայն Շեյնբաումը համաձայնել է կանխել միգրացիան Մեքսիկայով դեպի Միացյալ Նահանգներ, փաստացի փակելով հարավային սահմանը։ Արձագանքելով Թրամփի այս գրառմանը, Մեքսիկայի նախագահը որոշակիորեն հակասել է նրան. «Մենք կրկնում ենք, Մեքսիկայի դիրքորոշումն է ոչ թե փակել սահմանները, այլ կառուցել կամուրջներ կառավարությունների և ժողովուրդների միջև», նշել է Շեյնբաումը։